Բանակցությունների շրջանակում Ադրբեջանը Հայաստանի հետ առցանց դիվանագիտության է անցել, հայտարարել է այդ երկրի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը լրագրողների հետ զրույցում։ Մենք միմյանց փոխանցում ենք մեր պայմանները, բայց որքանով դա արդյունավետ կլինի, ցույց կտա ժամանակը, ասել է ադրբեջանցի նախարարը։ Նա հերթական անգամ Հայաստանին մեղադրել է, թե իբր Երևանն անհիմն կերպով խուսափում է կառուցողական բանակցություններից, ինչը լուրջ հարված է։ Երևանը մինչդեռ շարունակ հայտարարում է խաղաղության բանակցությունների շարունակելու պատրաստակամության և ընդհանրապես խաղաղության դարաշրջանի անցնելու մասին։